Կարծում եմ, որ պետք է ավելի ինտենսիվ ասնել, որովհետև բազմաթիվ հարցեր կա։ Հունիսի 27-ն է ժամանակը, կարելի է ավելի մոտ դնել ու ավելի ինտենսիվ։ Կողմնակից ենք, ուղղակի մենք արտահերթ, ուրեմն ավագանու նիստ ենք գումարելու մինչև հունիսի 20-ը, որ երբ է մայիսի վերջ արտահերթ նիստ գումարելու ենք անպայման, որովհետև իրոք ծառացել է շատ խնդիրներ, պետք է աշխատանք տարվի։ Կողմնակից ենք, կողմնակից ենք, բայց հունիսի 20-ը պաշտոնական այսպես հերթական նիստը դնենք, արտահերթն էլ մենք կտեղեկացնենք։ Այլ հարցեր ունեք, ելույթներ ունեք, ովքեր են կողմ, որ հաստատենք ուրեմն հունիսի 20-ը։ Խնդրում եմ ձեր մասը։ Դեմ, ձեռը կա, 30 կողմ, անցած, կողմնակից են, շնորհակալություն։ Մինչև նիստը հայտարարել է փակված։ Ասեմ ձեզ, ես շատ խիստ եմ իմ նկատմամբ, ու որ եկել եմ, գիտեմ, թե ինչ պետք է անեմ, հավատացեք, ու որ նայում եմ, այնքան բան կա անել, ու այնպես որ կարելի է անել, ու կարելի է անել, կտեսնեք, որ կարելի է։ Չենք սպառվել, ավիոնը կա, եռանդը կա, հայրենիքը սիրում ենք, քաղաքը շատ, հայրենասիրությունը գալիս է փողոցից, ազգանունից, քաղաքից և ընդհանուր առմամբ։ Շատ անելու գործ ունենք։ Ու հավատացեք, կարող ենք անել, դիմացը շատ լուրջ բաներ է սպասվում, շատ լուրջ, ոչ միայն պետության վրա ենք հույս դնելու, կտեսնեք, որ կողքից իմ կապերով ինչքան ներդրումներ են բերելու Գյումրի քաղաք, ինչքան որ արել են, այսքան որ 100, ասում էի 100 միլիարդ, 120 միլիարդի անհատը շինարարություն է արել, այդ խոսքերը պատահական չեմ ասել, կտեսնեք, որ ինչքան մարդիկ տեսնելով, որ ես դարձել եմ քաղաքապետ, Գյումրի քաղաքում ուզում են ներդրումներ անել։ Ինչ որ ասել եմ, քիչ եմ ասել։ Ինչ որ քարոզարշավի ժամանակ ասել եմ, որ էս եմ անելու, էն եմ անելու, էն եմ անելու, դրանք շատ քիչ են։ Կտեսնեք, ոնց կլինի։ Մնացածն էլ Աստծո կամոք, ես ասել եմ ևս մեկ անգամ, որ մարդկային խելքը, եթե մարդկային խելքով ես մտածում, ես ավելի հանգիստ մարդը պետք է ավելի հանգիստ ապրի այս հասակին։ Դու շատ հասակ չունեմ, 64 տարեկան եմ, 65-ի մեջ եմ մտել, բայց հոգեպես երիտասարդ եմ շատ։ Բայց հոգիս ինձ թելադրել է, որ ես այս անցնեի այս պարտականությունը, այն ամենածանր ժամանակահատվածում երկրաշարժ, երկրաշարժից հետո, ուրեմն ամբողջ հրապարակները, դովիկները լցված, ես ասել եմ Մխոյից կողերի մասին, էլ չեմ ուզում ասել, Մխոյից բաներ զգում, ուրեմն քաղաքը ինչ վիճակի մեջ էր, 50 լուսակետով, քաղաքի բյուջեն եղել է 300 միլիոն դրամ, պատկերացրեք, դարձել է 3 միլիարդ 750 միլիոն, և դրա համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի, վարչապետի կողմից, և Հայաստանի Հանրապետությունում առաջին սեփական եկամուտները հավաքագրել է Գյումրի քաղաքը, և Անանիա Շիրակացի մեծանուն եմ արժանացել, Երևանի կենտրոն համայնքը չի հավաքագրել այդքան գումար, իրենց ոչ մի բան չեղնելով, բայց Գյումրին այդքան հավաքագրել է, մարդկանց չխեղդելով։ Ասեմ ձեզ, որ ասում էի, թե ավարտական ակտերը մարդկանց որ չեն տալիս, մոտավորապես 700 անավարտական, ավարտական ակտեր կա, որ մինչև հիմա չեն տրվել։ 700։ Հիմա ես խորացել եմ, հանել եմ այդ տղերը։ Հələ էլի եմ հանելու, էլի եմ խորացնելու, բայց մարդկանց վնաս չեմ տալիս։ Կարող է այն շատ հարուստների, օլիգարխների, որոնք գումար չեն ուզում, գույքահարկը շատ չնչին գումարներ է, դրանք անպայման կավելացնեն դրանց գույքահարկերը, միանշանակ, բայց իմ սկզբունքը սա է. մարդկանց տունը չքանդել, մարդկանց տները սարքել։ Թշնամի է ինձ դասում, չգիտեմ ինչ է դասում, ես թշնամի չունեմ։ Ունեմ թուրքը, իմ թշնամի թուրքն է, իմ ադրբեջանցի։ Հայը եթե դարձի է գալիս, ինձ համար եղբայր է, եթե դարձի է գալիս, որովհետև եկեղեցին տալիս է ուրեմն ապաշխարության կանոնները, որը դրված է հայոց եկեղեցում անսխալական անձերի մաս չկա, ինձանից սկսած բոլորից վերջացրած։ Ես խնդրում եմ այդ աչքերով ինձ նայեք, և կտեսնեք, որ ամեն ինչ լավ կլինի, բոլորիս նկատմամբ, բոլորի նկատմամբ ամեն ինչ լավ կլինի։ Ինձանից, եթե կախված որևիցե մի հարց կլինի, ես պատրաստ եմ աջակցելու, լսելու, ուրեմն սատարելու, նամանավանդ եթե քաղաքին է առնչվում։